zorabiam. Շնորհակալություն, ոխ, տոք տվեց, շնորհակալություն, բարոն Չիլիգարյան, ես ինչ արեցի, գնացիք, այդ ինձնից է, ոչ ինչ, հարգելի նախագահություն, հարգարժան գործընկերներ, ես շատ ցավում եմ, որ այստեղ դահլիճում, կարծես թե այս օրենքի նախագծի հեղինակները չկան, որովհետև կարծում եմ այս քննարկումներից իրենք բավականին արդյունավետ նյութ կգաղեին, որտեւ ես վստահ եմ, միևնույնն է վստահ եմ, որ առաջիկայում այս օրենքի նախագիծը բերվելու է խորհրդարան լրամշակման համար։ Գիտեք, այս ողջ դիսկուրսի ընթացքում, այս նախագծի ընդունումից առաջ, ընդունման ընթացքում եւ հիմա անընդհատ փորձել են խեղաթյուրել խնդիրը, անընդհատ փորձել են ներկայացնել, ես բա չեք ուզում, որ կարգու կանոն լինի, ես բա ինչ ա, եւ շատ ցավալի եւ վիճակագրություն ներկայացրեց պարոն Կարապետյանը, որևէ մեկը չի վիճարկում, եւ մենք հասկանում ենք, որ այո, օրենքը պիտի գործի իր ողջ խստությամբ եւ օրենքի առջեւ բոլորը պիտի լինեն հավասար, բայց երբ որ փորձ է արվում դեմագոգիկ ժանրով տարբեր այս ընթացքում, ամբողջ ընթացքում փորձեցին նաև մեզ մեղադրել, մենք որ դեմ ենք քվյարկել օրենքի նախագծին, եւ ես կհիմնավորեմ կրկին անգամ, թե ինչու, թե մենք չենք ուզում, որ անբարեխիղճ վարորդները ենթարկվեն պատասխանատվությամբ, ես նորից եմ ասում, սա էժանագին պոպուլիզմ է եւ պարզագույն դեմագոգիա է, ես ավելին կողմնակից կլինեմ, որ հարբած ղեկին նստելու դեպքում պատժաչափը, որ սահմանված է օրենքի նախագծով, շատ ավելի խստացվի, ավելին կողմ կլինեմ, որ մենք քննարկենք անգամ հարբած ղեկին նստելու դեպքում, չգիտեմ, միտումնավոր գերարագություն գերազանցելու դեպքում, խայտառակ կերպով գերազանցելու դեպքում քննարկենք ընդհուպ քրեական պատասխանատվության հարցը, բայց երբ որ մենք ունենք բացարձակ չկահավորված փողոցներ, երբ որ բացարձակապես հաշվարկված չեն քաղաքի ճանապարհային առանձնահատկությունները, երբ որ մենք աշխատում ենք, հա, այդ չգիտեմ, երևի Թամանյանը ստեղներ, հիմա չգիտեմ, մազերը բիզբիզ կանգներ, քաղաքը նախատեսված չի այսքան մեքենաների եւ այսքան վարորդների համար, սա շատ պարզ է, եւ եթե անգամ Շումախերը լիներ, ուղղակի չէր կարողանալու այնպես աներ, որ ոչ միտումնավոր որևէ խախտում չաներ, ասածս ինչ է, մենք ամենաընդհատ այսպես թափահարում են, բայց մի հատ նայեք Եվրոպայի օրինակը, բայց մի հատ նայեք Միացյալ Նահանգների օրինակը, նայել ենք, տեսել ենք, բայց մի հատ նայեք եվրոպական ցանկացած քաղաքի ամենափոքրից մինչև ամենամեծը փողոցների կահավորանքը, գծանշումները գրեթե չեն երևում, հիմա դուք ասում եք, եթե չեն երևալու կամ լուսակիրներ կան, որտեղ դեղին լույս ընդհանրապես գոյություն չունի, չեն երևալու, չեն տուգանվելու, բայց եթե տուգանվեցին, մարդը պիտի ժամանակ ծախսի, գա, բացատրի, մի հատ էլ վկաներ բերի, մի հատ էլ հանեք հետ տաք այդ ամբողջ վիդեո ռեպորտաժը, սյուժեն, նայեք տեսնակ ինքը ճիշտ է, տեղ գծանմուշ եղել է, թե չի եղել, այսինքն ուղղակիորեն մենք այստեղ աշխատում ենք նաև տանելու ենք, մսխելու ենք մարդկանց ժամանակը։ Գիտեք, ես օգտվում եմ տաքսուց, ես ուզում եմ, որ ես որտեղ որ իմ վերջնական գարն է, տաքսին կայանի այդտեղ, բայց տաքսին ինձ ասում է, գիտեք, չեմ կարող, կանգարել հնարավոր չէ, որովհետև մեր կայանատեղիները մեծ ամասամբ հիշեցնում են խորը եւ խորագույն միջնադար, այնտեղ ի՞նչ առաջի գծի մասին խոսք, այնտեղ երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, 10-րդ գծ այլևս գոյություն չունի, ասում է, կարող եմ լավագույն դեպքում 2 կամ 1 կիլոմետր ենքում կայանել, այդ դեպքում ոնց է լինելու, մենք հաշվել ենք, թե այսօր մենք քանի տաքսու վարորդ ունենք, ովքեր այդ տաքսիներով իրենց հանապազորյա հացն են վաստակում, էլ չեմ խոսում այդ առաքիչների մասին, դրանց մասին շատ խոսվեց, բայց ի՞նչ անեն այդ մարդիկ, հիմա ես ապրում եմ սա սուպերմարկետի կողքը եւ ուզում եմ, որ այնտեղ իջնեմ, հիմա ի՞նչ, ասում եմ, հնարավոր չի, կամ 1 կիլոմետր անցնում այն պլանի գլխից ենքում, կամ ես չգիտեմ 3 կիլոմետր ենքում կինո Մոսկվայի մոտ, սա խնդիր է, հիմա այս խնդիրը ո՞նց լուծենք, ուրեմն եկեք ինչ որ մի հատ միջանկյալ լուծում գտնենք, նախ կահավորենք մեր փողոցները, ձեր նշած եվրոպական
ամերիկյան ստանդարտներին համապատասխան, մենք ունենա մի հատ իսկապես լուծում գտնենք, փորձենք բեռնաթափել քաղաքը։ Ես չգիտեմ, ես ուսումնասիրել եմ նաև մերձբալթյան երկրների փորձը, վստահ եմ տեղակ եք, թե ինչպես գոնե բեռնաթափեն քաղաքի կենտրոնը, որ ասենք, չգիտեմ, 1000 տոննայանոց գրուզավիկները այսպես հրապարակով չգնան։ Եկեք այդ քաղաքի բեռնաթափման խնդիրը լուծենք, մեր փողոցների կահավորանքի խնդիրը լուծենք, նոր մարդկանցից պահանջենք, ամենատար հոծ գիծը կներեք ջրափոս է, հա, մեր ասֆալտների մակարդակներ գիտենք, ջրափոսից խուսակամ պետք է ընկնի ջրափոսի մեջ ջարդի մեքենան, կամ պետք է խուսափի, խուսափեց, հատում է հոծ գիծը, բալը շփացնում է, հիմա ինչ անի այդ մարդը։ Այսինքն եկեք գնանք ողջախոհության եւ ողջամտության տարբերակով, այո, միտումնավոր զանցանքի համար 10 նապատիկ ավելի խստացնենք պատիժը, բայց եթե հնարավոր չէ, դա ողջամտորեն հնարավոր չէ խուսափել այդ, չգիտեմ, միտումնավոր չի արվում օրինախախտումը, այստեղ կարծում եմ մենք միասին պիտի գտնենք լուծումներ։ Շնորհակալ եմ։